հանրագիրը ներկայացվել է մեր ձևով ժողովրդական շարժման կողմից, այն կրելու է համապետական բնույթ, այսինքն Հայաստանի Հանրապետությունում ապրող յուրաքանչյուր քաղաքացի ունենալու է հնարավորություն մասնակցել հանրագրի ստորագրմանը։ Հանրագիրը բավարար քանակով ստորագրություններ հավաքելուց հետո որոշ ժամանակ անց մենք տվյալ ստորագրություններով կներկայացնենք արդեն հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, ակնկալելով նրանց կողմից օրենքով սահմանված ժամկետներում պատասխան։ Հիմա ես կընթերցեմ հանրագրի տեքստը ու որից հետո, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանենք։ Հանրագիր Հայաստանի Հանրապետության բնակչության հոսանքի սակագինը իջեցնելու վերաբերյալ պետական իրավասու մարմին հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով։ Հիմք ընդունելով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի 2022 թվականի նոյեմբերի 29-ի թիվ 520N որոշման համար 2 հավելվածով հաստատված էլեկտրաէներգետիկական համակարգի սակագների սահմանման եւ վերանայման կարգի 3-րդ գլուխը եւ Հայաստանի էլեկտրական ցանցեր ՓԲ կողմից 2025 թվականի հունիսի 6-ին ներկայացված թիվ E1908 գծիկ 25 եւ հոկտեմբերի 30-ի թիվ գրությունները հաշվի առնելով, որ Հայաստանի էլեկտրական ցանցեր ՓԲ-ն անհրաժեշտ հասույթ եւ գնման էլեկտրաէներգիայի արժեքի փաստացի եւ հաշվարկային մեծությունների դրական տարբերությունը 2024 թվականի նոյեմբերի 1-ից մինչև 2025 թվականի մայիսի 1 ընկած ժամանակահատվածում կազմել է 3.6 միլիարդ ՀՀ դրամ, սույն թվականի հոկտեմբերի 1-ի դրությամբ վերոհիշյալ դրական տարբերությունը ոչ միայն չի նվազել, այլ աճել է կազմելով շուրջ 6 միլիարդ դրամ։ Պահանջում ենք Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ-բաժնետիրական ընկերության սակագնային մարժան վերոհիշյալ կարգով սահմանված ամենասեղմ ժամկետում նվազեցնել 01 նոյեմբերի 2024 0110 2024 ընկած ժամանակահատվածում ընկերությանն անհրաժեշտ հասույթի եւ գնված էլեկտրաէներգիայի արժեքի փաստացի եւ հաշվարկային մեծությունների առաջացած դրական տարբերության ճշգրտված մեծության չափով եւ տնտեսված միջոցները ուղղել վերջնական սպառողների, առավելապես բնակչության սոցիալական անապահով խմբերի համար սահմանված սակագների նվազեցմանը։ Ու այստեղ հիմնավորումը կայանում է նրանում, որ 2024 թվականին էլեկտրաէներգիայի ընդհանուր մուտքը կազմել է մոտ 5 միլիարդ կիլովատժամ, որից 2.1 միլիարդ կիլովատժամը սպառվել է բնակչության կողմից։ Եվ եթե մենք դիտարկում ենք, որ կա 6 միլիարդ եւ ավել դրամի խնայողություն, որը որ մենք բաժանենք 2 միլիարդ բնակչության կողմից սպառված էլեկտրաէներգիայի, դա կազմում է մոտ 3 դրամի կարգով հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը պետք է իջեցնի սակագինը։ Սա է մեր դիրքորոշումը ու մեր հանրագրի պահանջը։